Հարգելի ընտրողներ, եթե դուք քվեարկում եք մեր օգտին, ապա առնվազն դուք ունենում եք հույս, եթե ոչ 100%-անոց, բայց հույս, որ Ադրբեջանի հետ հնարավոր կլինի հաստատել խաղաղություն եւ Թուրքիայի հետ հարաբերությունները կկարգավորվեն եւ դուք կդադարեք ապրել ամենօրյա էսկալացիայի կամ ամենօրյա պատերազմի վախով։ Մենք դա չենք երաշխավորում 100%-ով, բայց մենք կարող ենք ասել, որ գոնե, լավ այսպես ասենք, 50% շանս կա դրա, եթե քվեարկում եք մեր օգտին։ Եթե քվեարկում եք այլ ուժերի օգտին կամ ոչ մեր օգտին, ապա հասկանալի է, որ այդ խաղաղության շանսը 50%-ից դառնում է 0%, այսինքն այդպես կներկայացվի։ Իսկ պատերազմի հավանականությունը կտրուկ մեծանում է։ Բայց որովհետեւ դու կարողանաս այս խաղաքարտը օգտագործել նախընտրական հանդիպումների կամ քարոզչության ժամանակ, դու պետք է պնդես, որ խաղաղության օրակարգը աշխատում է։ Այսինքն հիմնական մեխը պետք է լինի սա, որ խաղաղության օրակարգը կամ խաղաղության օրակարգ ռազմավարությունը չի ձախողվել, այն աշխատում է, այո, այն չի տվել այն արդյունքները, ինչին մենք բոլորը սպասում էինք, բայց նաև չի կարելի խոսել դրա ձախողման մասին։ Եթե ընտրությունների արդյունքում մենք չլինենք իշխանություն, դա կլինի այդ խաղաղության օրակարգ ռազմավարության լիակատար ձախողում եւ դրանից հետո հնարավոր էսկալացիայի սկսած սահմանափակ էսկալացիայից վերջացրած լայնածավալ պատերազմի հավանականությունը կտրուկ կմեծանա։